Սամցխե-Ջավախեթի տարածաշրջանի պետական հաստատություններում վճարովի պրակտիկայի ծրագրի շրջանակներում հայտարարվում է 73 թափուր աշխատատեղի մասին։ Ախալքալաքի քաղաքապետարանը հայտարարում է 7 թափուր աշխատատեղի մասին վճարովի ստաժավորման ծրագրերի շրջանակներում։ Ստաժավորման համար դիմորդները կարող են դիմել 2026 թվականի սեպտեմբերի 1-ից սեպտեմբերի 10-ը ներառյալ կառավարության աշխատակազմի կողմից կառավարվող կայքի միջոցով, որը գրված է էկրանի վրա։ Իրավաբանական ծառայություն, վարչական և իրավական հարցերով վարչություն՝ մեկ թափուր աշխատատեղի իրավաբանի համար, տնտեսական զարգացման և գույքի կառավարման վարչություն՝ մեկ թափուր աշխատատեղ տնտեսագետի համար, գնումների ծառայություն, գնումների պլանավորման, մոնիտորինգի և վերլուծության վարչություն՝ մեկ թափուր աշխատատեղի տնտեսագետ ինժեների համար, վարչական ծառայություն, հասարակության հետ կապերի և կազմակերպչական վարչություն՝ մեկ թափուր աշխատատեղ ծրագրավորողի համար։ Ախալքալաքի Սակրեբուլոն մրցույթ է հայտարարում երեք թափուր աշխատատեղի համար։ Սակրեբուլոյի գրասենյակի հասարակայնության և լրատվամիջոցների հետ կապերի վարչություն, լրագրողի մեկ թափուր աշխատատեղ, Սակրեբուլոյի գրասենյակի կազմակերպչական և իրավաբանական վարչություն, երկու հասարակայնության հետ կապերի մասնագետի համար, իրավաբանի մեկ թափուր աշխատատեղ։